Ով սուրբ ավետարան թուխմանուկ, ծառա եմ քեզ եւս դրուկ, ուն իմ կարիք ցավեր հատուկ, հրաման փրկելու շնոր հե կտրուկ, եկել եմ մոտդ ուխտելու, խորունգ ցավերս լալու, ձիրք շնոր հեզիս փրկելու, մեղած ախտես ազատվելու, թուխմանուկ սուրբ ավետարան, քրիստոնեից հույս փրկական, մոտդ կուգան շարան շարան, փապակ առած ուրախ կերթան, մանավանդ եւ ես նկուն էակ, սրտումս կվառե հուր կրակ, լալով խնդրեմ փրկիլու ճարակ, լեցուր վառ հույս ու փապակ, սուրբ ավետարան զորավոր, ունիս հրճակ անուն ահավոր, տոչորիմ հետ ծեմ արտասվաթոր, փրկությանդ կարոտ ինքս անզոր, հեք Միքայել Տեր Գրիգորյան, հաշխարն եկի անցա ունայն, մահկանացու վարքն է համայն, դու կարդացող հիշեք մի անգամ։ Բարև ձեզ, տոմարային ծիսաշարը շարունակվում է։ Մենք շատ ենք լսել պատմություններ այն մասին, որ տեղից տեղ տեղափոխվելիս հայերը անպայման իրենց հետ տանում էին իրենց գրքերը։ Այսօր էլ Հայաստանի տարբեր շրջաններում կարող են գտնել նմանատիպ պաշտամունքային գրքեր։ Հենց այդ գրքերի մասին էլ կխոսենք ազգագրագետ Կարեն Հովանիսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Հովանիսյան։ Չիմացող մարդու համար սուրբ գիրքը նույն սուրբ գիրքն է։ Ինչպես է ստացվում, որ որոշ գրքեր արժանանում են պաշտամունքի, որոշները ոչ։ Մենք գրեթե բոլորս էլ տանում ունենք Աստվածաշունչ կամ կտակարան, բայց բնականաբար այդ գրքերը մենք չենք պաշտում։ Նրանք ուղղակի տուն կան թերցում ենք, բայց պաշտամունք չկա։ Սակայն դա ավելի շատ խոսվում է նոր տպագրած գրքերին։ Նախ պաշտամունքային գրքերը դրանք կամ ձեռագրեր են կամ հնատիպ են, երկրորդ այստեղ կարևորը այդ գրքերի գործած հրաշքն է, իրենց անձնավորում, իրենք բոլորը ընկալում են որպես անձեր, ոչ թե որպես զուտ առարկաներ։ Դա է ստիպում, որ գիրքը ընկալվի որպես պաշտամունքային։ Իսկ երբ որ գիրքը ընկալվում է պաշտամունքային, այսինքն նրան մատուցվում են ծեսեր, դեպի նա կատարվում են ուխտագնացություններ։ Նորից ասեմ, որ մեր տան սովորական գրքերին, թեկուզ դրանք Աստվածաշունչ չլինեն, մենք այդպիսի ոչ մի բան չենք անում։ Որպեսզի սուրբ գիրքը լինի պաշտամունքային, ոչ մի կապ չունի այն ձեռագիր է, թե տպագիր է։ Պաշտամունքային գրքերը հիմնականում ավետարաններ են, քառ ավետարաններ են։ Քառ ավետարանը, այսինքն նոր կտակարանն է, մենակ 4 ավետարանն են, առանց առաքելոց գրքի, առանց թղթերի, առանց հայտնության։ Շատ են հմայելները, շատ հազվադեպ Աստվածաշունչը, ուրբաթագիրքը, նույնիսկ երբեմն կարող է լինել էֆիմերտ։ Երկրորդը իր կողմից գործած հրաշքներն են։ Այսինքն պարզ է, եթե երազում եկավ եւ հայտնեց, որ ինքը սուրբ է, ինքը անպայման հրաշքներն է գործելու։ Այդ հրաշքները այն է, երբ որ բուժում է ծանր հիվանդություններ, չբերություն, փորձանքներից ազատում, հա, այսինքն հատկապես տերերն են շատ պատմում, որ ինչ որ վթար էր պետք է լինել, ինչ որ բան եւ հայտնվեց անձնավորված գիրքը եւ իրենց փրկեց, դուրս հանեց, կամ ծանր հիվանդ են լինում եւ նա հայտնվում է երազում եւ ասում է՝ «Չվախենաս, ես քո հետ եմ եւ չեմ թողա քեզ բան լինի»։ Այսինքն սուրբ գրքերի զորությունը եւ սրբությունը արտահայտվում է նույն ձեւ, ինչպես եւ մնացած սրբավայրերի զորությունն ու սրբությունը։ Պաշտամունքային գրքեր իրանք ոչ թե ուղղակի դրված են լինում պահարանում, ոնց որ մեր դեպքում, հա, ժամանակակից դեպքում, այլ նրանց համար հատկացված է լինում հատուկ անկյուն, որտեղ միայն գիրքը չի դրված, այլ իր հետ հարակից առարկաները, որոնք կարող են լինել գրքի հետ եղած խաչերը, շուշպաները, մարդկանց նվիրատվությունները, այսինքն դա տանանկյունում մի առանձին տեղ է հատկացված հատուկ, այսինքն երբ որ դուք մտնում եք տուն եւ գնում եք այդ անկյունը, դուք միանգամից տեսնում եք, որ տվյալ գիրքը լրիվ առանձնահատուկ դիրք ունի այդ տան մեջ։ Հետագայում հատկապես մեր օրերում շատ ընդունված է, որ տան բակում երբեմն որոշ դեպքերում նույնիսկ տանից դուրս կառուցվում է սրբավայր մատուռ ավետարանի անունով, բայց հազվադեպ է գիրքը լինում մատուռում, որովհետև գիրքը կարող են գողանալ, գիրքը կարող է փչանալ եւ այլն եւ այլն։ Դա վերաբերում է դուրս գտնվող մատուռներին, բայց տան մեջ գտնվող մատուռն, այսինքն տան բակում գտնվող մատուռներում շատ հաճախ գիրքը ինձ լինում է մատուռի մեջ։ Պարոն Հովանիսյան, պաշտվող գրքերը հաճախ անուններ են ունենում հատուկ։ Օրինակ ես լսել եմ Մերել Հարույց, Շեյք, Սուրբ Նշան եւ այլ նմանատիպ անուններ։ Ինչպես են այդ անունները առաջանում։ Ուրեմն, ինչպես ասացի, պաշտամունքի համար կարևոր է գրքի անձնավորումը։ Ուրեմն այդ անունները իրանք պարզապես չեն տրվում ինչ որ քմահաճույքի կամ կամայականության սկզբունքով։ Առավել շատ հանդիպում են կարմիր կամ շեք կոչվող ավետարանները, որոնք իրանց անունը ստացել են իրանց կազմի գույնից։
Այսինքն կաշին, երբ որ մի քիչ խամրանում է կամ ուղղակի կաշին հիմնականում շականակագույն երանգների է լինում, եւ դրա համար գիրքը կոչվում է, ասենք, կարմիր կամշեք։ Նույնիսկ եղել են դեպքեր, երբ որ գնացել ենք ուսումնասիրելու եւ ավետարանի դերը մի հարցելացել, բայց ճիշտ է, որ իմ գիրքը շեք ավետարանա, որովհետեւ մեկ ուրիշը էլ ասել է, մենք էլ ունենք շեք ավետարան ու կռիվ անում իմ հետ, որ ճիշտը մերն է շեք ավետարան, ձերը շեք ավետարան չի։ Նու մենք էլ բացատրում ենք, որ դա իհարկե եթե անունը տենց է, տենց է, այսինքն ճիշտ ու սխալի խափել չխափելու պահ չի։ Ուրեմն ծաղիկ ավետարանները հիմնականում այն ավետարաններն են, որոնք պատկերազարդ են, մանրանկարներ ունեն իրենց մեջ, որովհետև հնում նկարիչներին, մանրանկարիչներին հենց այդպես էլ ասում էին ծաղկող։ Այսինքն նրանք ծաղկում, սիրունացնում, գեղեցկացնում էին գիրքը։ Դրա համար ծաղիկ ավետարանները, նորից եմ ասում, դրանք պատկերազարդ ավետարաններն են։ Ուրեմն Մերել Հարույցը ըստ ավանդությունների, որոնք պատմում են Մերել Հարույցների մասին, ինչպես անունն է ասում, Մերելին հարություն տվող։ Այսինքն, երբ որ մարդը մահացել է եւ իր վրա կարդում են այդ գիրքը կամ իր մոտ լինում այդ գիրքը, նա հարություն է անում, այսինքն այդ ավետարանը հարություն է տվել ինչ-որ հանգուցյալի։ Բայց ես կարծում եմ, ու ոչ միայն ես եմ կարծում, շատ դեպքերում բացատրում են այսպես, որ այդ գրքերը հիմնականում եղել են այն ավետարանները, որոնք կարդացվել են հանգուցյալների վրա, որովհետև ժամանակին ընդունված հիմա էլ կա այդ սովորությունը, հանգուցյալներին դնում են եկեղեցիներում մինչև թաղելը եւ իրանց վրա կարդում են։ Եվ այդ ավետարանները, որոնք կարդացվել են, ժողովուրդը արդեն հետագայում որպես պաշտամունքի առարկա, անունել դնելով Մերել Հարույց, պաշտում է։ Կան նաև հազվադեպ անուն ունեցող, այսինքն յուրահատուկ եզակի անուն ունեցող ավետարաններ, օրինակ Սուրբ Նշան, գիրքը այդ անունը ստացել է այն պատճառով, որովհետև իր հետ եղել է խաչ, իսկ խաչ հենց կոչվում է Սուրբ Նշան, խաչի բան։ Կա արծվաբեր ավետարան, որը ըստ ավանդույթի արծիվն է բերել այդ ավետարանը, կամ կարող է լինել Քոշահան ավետարան, Քոշ, այսինքն այծ, այծը փորել եւ հանել է այդ ավետարանը։ Բայց առավել հաճախ ավետարանները կոչվում են ուղղակի Տոհմի անունով կամ Տոհմի ավակի անունով կամ այն մարդու անունով, ով որ գիրքը բերել է կամ օգտագործել է, որովհետեւ ավետարանները, սուրբ գրքերը տան սրբերի մեջ են մտնում։ Եվ դրա համար Տոհմի տան անունով են կոչվում։ Երբ ասում ենք Սուրբ գրքերի պաշտամունք, ի՞նչ նկատի ունենք։ Դրանց շուրջ ծեսեր եւ ուխտագնացություններ են լինում։ Անպայման, առհասարակ, երբ որ օգտագործում ենք պաշտամունք հասկացողությունը, ուրեմն անպայման խոսքը գնում է ծեսերի եւ ուխտագնացությունների մասին։ Առանց ծեսերի եւ ուխտագնացությունների պաշտամունք չի լինում։ Հիմա, քանի որ նրանք Սուրբ գրքեր են, եւ մենք ասում ենք պաշտամունք, ուրեմն նրանք ունեն եւ ծեսեր եւ ուխտագնացություններ։ Ծեսերը կարող են լինել տարբեր, քանի որ այդ ավետարանները տարբեր գործառույթներ կարող են ունենալ։ Ծեսերը հիմնականում բուժման ծեսերն են լինում, օրինակ դնում են հիվանդի գլխի տակ կամ կպցնում են հիվանդին եւ որոշ ժամանակ հետո, այսինքն պարբերաբար անելով դա 3 օր, 7 օր, 12 օր անելուց հետո հիվանդը ապաքինվում է։ Նույն ավետարանների սրբավայրերում կատարվում է օրինակ խաչալվայի ծեսը, երբ որ ավետարանի հետ պահվող խաչը տերը մցնում է ջրի մեջ եւ այդ խաչի զորությունով, ավետարանի զորությունով, սրբավայրի զորությունով այդ ջուրը հրաշագործ հատկություններ է ձեռք բերում եւ հիվանդները խմում են այդ ջուրը։ Եվ այդ ջուրը նույնպես բուժող հատկություն ունի։ Ավետարանները շատ հաճախ օգտագործվում են որպես անձրևաբեր առարկա։ Գյուղի երեխաները կամ պատանիները, միմիայն աղջիկները վերցնում են ավետարանը եւ պատտում են գյուղում կամ հանդերում երաշտի ժամանակ եւ որպես կանոն միշտ անձրև է գալիս։ Ավետարանները, սուրբ գրքերը նաեւ կարող են օգտագործել որպես կարկտախափան։ Երբ որ կարկուտ է, սելավ է, փոթորիկ է, գիրքը հանում են լուսամուտից դուրս կամ լուսամուտի մոտ են բերում եւ որոշ դեպքերում, հազվադեպ դեպքերում կարող են նույնիսկ կարդալ եւ որպես կանոն էլի կարկուտը կտրվում է, սելավը կանգնում է եւ այլն։ Ուրեմն շատ կարեւոր են ավետարանի հետ, ավետարանի սրբավայրում, մատուռում գտնվող շուշպաները, որոնց հետ նույնպես բազմաթիվ ծեսեր են անում։ Օրինակ այն ավետարանները, որոնք զավակատուի են համարվում, այդ դեպքում զավակ չունեցող կինը երբեմն մենակ, երբեմն ամուսնու հետ, երբեմն սկեսուրի հետ, նայած դեպքեր գալիս է սրբավայր, վերցնում է սրբավայրի շուշպան, սրբավայրի տերը շատ դեպքերում երբեմն էլ ինքը հենց անձամ կապում է մեշքին
եւ գնում է այդ կապած շուշպանը այդպես պետք է մնա իր այդ 40 օր կամ 1 ամիս որից հետո նա հղիանում է եւ իր հետ վերում է երկրորդ շուշպան ընծած սրբավայրին շուշպաները ինչպես եւ ավետարանները նույնպես կարող են հպել ցավոտ տեղին կամ կապել ցավացող գլխին շատ հազվադեպ դեպքերում օրինակ մի դեպք գիտենք երբ որ տան տիրուհին տատին այսինքն տան ջուրը խմում էր միայն շուշպայով այսինքն բացում էր ջուրը շուշպան մցնում էր ջրի մեջ եւ այդ շուշպայի վրա հավաքված ջուրն էր միմիայն խմում եւ իր թորների իր զավակների պատմելով այդ տատին ապրել է 90 տարուց ավել եւ նրանք համարում են որ իր երկարակեցությունը կապված է նրա հետ որ ինքը խմել է միայն շուշպայի ջուրը Հետաքրքիր է շատ, ես շատ եմ լսել շուշպաների մասին, բայց այդպես էլ չեմ իմացել, թե ինչ է այդ շուշպան, որտեղից է դա առաջացել։ Բոլոր սրբավայրերը անխտիր, կապ չունի դրանք, Սուրբ գրքի սրբավայրերն են, թուխ մանուկներ են, Սուրբ աստվածածիններ են, Սուրբ կապ չունի, ժողովրդական բոլոր սրբավայրերում շատ տարածված են շուշպաները։ Մենք խոսում ենք հիմա ժողովրդական ընկալումների մասին, ուրեմն շուշպան սրբավայրում գտնվող բոլոր կտորեղեններն են։ Ժողովրդը բոլոր կտորեղեններին ասում է շուշպա։ Ի տարբերություն եկեղեցու, որտեղ շուշպան դա զուտ ավետարանի բրնող կտորն է, այսինքն այն կտորը, որով բրնում են ավետարանի հոգևորականները կարդալուց կամ անդաստանի ծեսի ժամանակ, դա կոչվում է շուշպա։ Շուշպաները ուրեմն կարող են լինել շալեր, հա, գլխի քողեր, կարող են լինել մեծ թաշկինակներ, կարող են լինել սփրոցներ, Այդ սփրոցները, եթե սփրոց են, հիմնականում նրանց վրա ասեղնագործված է կամ կարված է խաչ, կարմիր խաչ։ Որոշ դեպքերում շուշպաները կարող են լինել սավաններ, որոնց վրա նկարված են Հիսուս Քրիստոսը, Մարիամ Աստվածածինը, տարբեր դրվագներ, բայց միայն Հիսուս Քրիստոսի կամ Աստվածածինի հետ կապված։ Շուշպա բառը ինքը ասորերեն բառ է, որը հենց այդպես էլ նշանակում է՝ գլխի քող, գլխի շոր, որը ժողովուրդը այդ իմաստով էլ հենց կիրառում է։ Ժամանակին Մաղաք Հովմանյանը հենց այդպես էլ գրում էր, որ ժողովուրդը տարբերություն չի դնում։ Եկեղեցում կան տարբեր անուններ, հա, կա դաստարակ, կա շուշպա, կա ծածկոց, կա ցամքոց, կա սրբիչ։ Ժողովրդի համար այդ բոլորը կոչվում են մի բառով՝ շուշպա։ Հիմա վերադառնանք ձեր նախորդ հարցին, մենք խոսացինք ծեսերի մասին, հիմա ուխտագնացությունների մասին։ Ինչպես եւ մնացած սրբավայրերի դեպքում, ավետարանի դեպքում նույնպես ուխտագնացությունները կարող են լինել մի քանի տեսակ։ Հիմնականում ավետարանների ուխտագնացությունները կարող են լինել անհատական եւ տոնական։ Տոնականը կարող է լինի եկեղեցու հետ կապված տոնում, այսինքն օրինակ այս ավետարանի ուխտի օրը Սուրբ Ծնունդի եւ Աստվածահայտնության օրն է, հա, կամ Վարդավառի օրն է։ Ավետարանը կարող է լինել իր սեփական օրը, այն օրը, որ փրկել են ավետարանին, այն օրը, երբ որ հայտնվել է ավետարանը որպես անձ եւ հայտնել է իր սրբության մասին, հա։ Եվ կարող են լինել շաբաթվա օրերով, այսինքն գնալ հիմնականում, ինչպես եւ մնացած սրբավայրերում գնում են շաբաթ կիրակի օրերին։ Եվ ավետարանին մատուցվող ուխտագնացության ժամանակ ծեսերը այնքան էլ չեն տարբերվում մնացած սրբավայրերի դեպքում, այսինքն նրանք մատաղներն են, մոմավառությունն է, խնկարկությունն է, աղոթքներն են։ Իսկ ինչի հետ է կապվում գրքի զորությունը եւ սրբությունը։ Անձնավորվում են իրանք, այդ անձնավորումը ոնց է տեղի ունենում։ Այսինքն դա առարկա չի։ Ինքը մարդկային հոգեղեն կերպարանք է ստանում, որը արտահայտվում է հիմնականում երազների կամ տեսիլքների միջոցով։ Այսինքն երազում կամ տեսիլքում, երազն ու տեսիլքը իրար տարբերվում են զուտ իրավիճակից։ Երազը քնած ժամանակ են տեսնում, տեսիլքը արթուն ժամանակ են տեսնում։ Ժողովուրդը ոչ մի տարբերություն չի դնում։ Երկուսն էլ օգտագործում է, երբեմն նույնիսկ քնած ժամանակ էլ են տեսիլք ասում։ Ուրեմն գալիս է ինչ որ անձի կերպարով, այդ անձը կարող է տարբեր լինել։ Կարող է լինել կին, կարող է լինել ծերունի, կարող է լինել երեխա, եւ հայտնում է, որ ինքը ավետարանն է եւ ինչ որ պահանջներ է դնում կամ զգուշացնում է կամ պահանջում է, հա, որ իրան բերեն դնեն տեղը կամ դուս հանեն կամ դուս չհանեն եւ այլն։ Եվ այդտեղից արդեն հասկանալ է լինում, որ այդ սուրբն է։ Գարեգին Սերվանստյանցը մի անգամ ասել է՝ «Գիրք փակյալ կուրք է»։ Դա իրոք այդպես է, թե ժողովուրդը այնուամենայնիվ նաև ընթերցում է այդ գրքերը։ Դա ոչ միայն Գարեգին Սրմասյանը ասել, այլ մեր գրքերի միջնադարյան հրաշատակարաննելում է, երբեմն հանդիպում է այդ արտահայտությունը, որը նշանակում է, որ գիրքը, հատկապես քանի որ մեծամասն դրանք սուրբ գրքեր են, նկատուն են ոչ թե պաշտամունքային գրքեր, այլ այն սուրբ գրքերը, այսինքն Աստվածաշունչ կտակարաններ, ապա նրանք գրվել են կարդալու համար, որպեսի հաղորդացվեն ասուն, հա, եւ հասկանալի է, թե ինչի գիրք փակյալ կուրք է։
որտե փակած գիրքը եթե դու դրան չես ընտրում, դա դառնում է արձանի նման, իսկ կուրք հենց արձան է նշանակում։ Ուրեմն ժողովրդի կողմից գիրքը չկարդալը ունի շատ օբյեկտիվ պատճառներ։ Այդ գրքերը գրած են գրաբարով, եւ բացի դրան, որ գրած են գրաբարով, բարերը իրար կապծված են։ Այսինքն, եթե դու չգիտես գրաբար, դու ոչ միայն չես հասկանա, թե այնտեղ ինչ է գրած, դու չես կարող բարերը իրարից անջատել։ Բոլորը գիտեն, որ դրանք հայերեն տառեր են, որ այդտեղ գրածը հայերեն, բայց իրենք չեն հասկանում, թե այնտեղ ինչ է գրված, եւ այդ պատճառով էլ չեն կարողանում կարդալ։ Ճիշտ է, կան մեջները գրագետներ, որոնք հենց կարդում են։ Այդ սուրբ գրքերի շատերը ժամանակին պատկանելիս են եղել հոգևորականներին, երեցներին, բնականաբար հոգևորականները կարդացել են։ Այդ գրքերում կան նշումներ, հատվածներ, որոնք կարդացվում են կոնկրետ ծեսերի, կոնկրետ տոների ժամանակ, եւ այդ նշումները առել է այն քահանան, ում սեփականությունը եղել է գիրքը, բնականաբար նա կարդացել է այդ գիրքը։ Գրագետները, որոնք շատ քիչ են, կարդում են այդ գրքերը իրականում։ Բացի դրանից, սուրբ գրքերի մեջ մտնում են նաև նարեկներն ու հմայլները, որոնք բուժիչ են։ Եվ այն տերերը, որոնք բուժումներ են անում այդ գրքերով, նրանք բնականաբար նույնպես կարդում են այդ գրքերը հիվանդների համար։ Իսկ այն դեպքերում, երբ որ չեն կարողանում կարդալ կամ անգրագետ են, կան այսպիսի կանոններ իրանց կողմից, որ այսինքն իմ պապը, երբ որ այս գիրքը բերեց, հանձնարարեց, որ ես ոչինչ չթողամ ձեռք տա եւ կարդա, դրա համար ես չեմ կարդում, ձեռք չեմ տալի, վախենում եմ, հա, որոշ դեպքերում վախով եմ բացատրում, որովհետեւ սուրբ է եւ կարող է իրանք անմաքուր լինեն կամ ինչ-որ սխալ բան անեն եւ սուրբ իրանց պատժի։ Բայց ցանկությունը շատ է լինում, դրա համար երբ որ մենք գնում ենք ուսումնասիրելու, շատ դեպքերում իրանք խնդրում են մեզ, որպեսզի մենք ինչ-որ հատված կարդանք, ինչ-որ բան կարդանք, եւ երբ որ կարդում են, մենք մի տեսակ բավարարված են իրանք ավելի զգում, որ հա, այդ գիրքը իրոք կարդացվում է։ Իսկ այս պաշտվող գրքերի մեջ կան նմուշներ, որոնք պատմական եւ գեղարվեստական արժեքի եւս ունեն։ Անշուշտ, բնականաբար ունեն եւ պատմական արժեք, եւ գեղարվեստական արժեք։ Պատմական արժեքը որոշ դեպքերում շատ մեծ է։ Քանի որ այդ գրքերը, ի դեպ, դա վերաբերում է ոչ միայն ձեռագիր գրքերին, հաճախ ունենում են հիշատակարաններ։ Կարելի ասել, որ բոլոր գրքերն էլ ունեցել են հիշատակարաններ, բայց տարբեր պատճառներով որոշ դեպքերում այդ հիշատակարանները չեն հասնում։ Գրքի մեջ ինչ-որ փոկված է լինում կամ վթարված է լինում եւ այլն։ Այդ հիշատակարաններում գրում են գրիչները, ծաղկողները, նվիրաբերողները, գնողները, հա, եւ այդտեղ կարող են լինել շատ կարեւոր պատմական, աշխարհագրական, բանահյուսական, կրոնափիլիսոփայական փաստեր եւ տարեր։ Էլ չեմ ասում լեզվաբանական եւ բանասիրական կարող են լինել նոր ուղագրության ձևեր, նոր դարձվածքներ, շարահյուսական նոր տեսակներ։ Այդ դրանց միջոցով կարող են ուսումնասիրել լեզվի որոշակի զարգացումը, հա, կարող են այդ հիշատակարանների միջոցով ճշտել որոշակի աշխարհագրական օբյեկտները։ Որոշ դեպքերում, հատկապես եթե ավելի ժողովրդական լեզվով է գրած լինում, կարող ենք իմանալ այն վանքերում, որտեղ գրվել է կամ պահվել է կամ նվիրաբերվել են այդ գրքերը, իրանց մյուս անունները, ավելի ժողովրդական անունները։ Ինչ վերաբերում է գեղարվեստականին, ապա գեղարվեստականը մեծամասամբ վերաբերվում է արդեն միայն ձեռագրերին, այն ձեռագրերին, որոնք ունեն պատկերներ, մանրանկարչություն, լուսանցազարդեր, տառատեսակներ, այդտեղ արդեն գեղարվեստական արժեքը կարող է շատ մեծ լինել, օրինակ Թորոս Ռոսլինի ձեռագիր լինի կամ Հակոբ Ջուղայեցու ձեռագիր լինի, որոնց միջոցով կարելի է ոչ միայն հիանալ ծաղկողների արվեստին, այլ նաև տեսնել զարգացումները, հա, որոշ դեպքերում այն ձեռագրերը, որոնք չունեն հիշատակարաններ, բայց պատկերազարդ են, կարող են համեմատվել մյուս ձեռագրերի հետ, որոնք պատկերազարդ են եւ ունեն հիշատակարաններ, եւ պատկերների ոճային առանձնատկությունների շնորհով կարող է օրինակ հասկացվել, որ այն հիշատակարան չունեցող ավետարանը նույնպես տվյալ ծաղկողի ձեռքի աշխատանքն է։ Պարոն Հովանեսյան, հայոց պատերազմներով ու գաղթերով լի պատմության ընթացքում շատ փորձանքներ են պատահել այդ գրքերին։ Հետաքրքիր է, պատմական Հայաստանի հրաշագործ ավետարաններից գոնե որոշները հասել են մեզ։ Այսինքն ոչ թե հասել են, այլ կարող ենք ասել, որ բոլոր սուրբ գրքերը, որ ներկա պահին կա Հայաստանի Հանրապետությունում, կապ չունի դրանք մատենադարանում են, թե անհատների մոտ են, դրանք բոլորն էլ պատմական Հայաստանից են, որովհետև առնվազն 200 տարի ձեռագիր գրքեր չի գրվում, եւ բնականաբար այդ բոլոր ձեռագրերը հին են եւ պատմական Հայաստանի տարածքից են։
Ուրիշ բան, որ շատ դժվարություններով են հասել եւ ավետարանների բանահյուսությունը շատ հարուստ է այդ առումով, բազմաթիվ են պատմությունները, որ փախնելուց, գետն անցնելուց, գիրք ընկել է գետը, մտել են գետը կյանքի գնով, երբեմն նույնիսկ ինչքը կորցնելու գնով գիրքը փրկել են։ Շատ են դեպքերը, երբ որ գիրք ընկել է թոնիրը, հատկապես թուրքերն են այդպես արել, գիրքը գցել են թոնիրը եւ գիրքը գորալով թոնիրից դուրս է թռել եւ չի այրվել, չի վնասվել կամ շատ քիչ է վնասվել։ Շատ են պատմությունները, որ մեծ փրկագներով հետ են գնել գրքերը, շատ կան տոհմական վեճերի բացատրություններ, որ տոհմի մի մասը իրեր բերելուս էլ է տոհմական ոսկին, իսկ մի մասը բերելուս էլ է գիրքը, եւ երբ որ այդ գիրքը գերի է ընկել, ապա տոհմական ոսկին տվել են գիրքը հետ են վերցել, եւ դրա պատճառով վիճաբանություն է սկսել, որը մինչեւ հիմա չի հարթվում, որովհետեւ սովի են մատնել, իշխազրկության են մատնել գրքի պատճառով, հա։ Շատ են, երբ որ գիրքը ասքյարները ուզեցնեն խլել եւ գիրքը վնաս է իրենց պատճառել, այդ պահին երբ որ գիրքը խլել են, հայկական ինչ որ ազատագրական ջոկատներ են հարցակվել այդ պահին եւ այլն, իհարկե թուրքին ոչնչացել են, որ գիրքը բարգվել է։ Այսինքն այդ պատմությունները շատ են եւ չկա այդպիսի ավետարան, որ չունենա նման մի պատմություն։ Էլ չեմ ասում, որ գողերի պահը, որը այսինքն արդեն ոչ միայն թուրքերի եւ ոչ միայն սովետական միության քաղաքականության հետևանքն էլ մեր օրերում էլ կա, որովհետև այդ գրքերի շատերը, հատկապես ձեռագրերը ունեն անգնահատելի արժեք, եւ գողերը բնականաբար գողանում են գրքերը, որպեսզի վաճառեն եւ իրենց հասույթ ունենան, բայց կապակցություն, որ շատ են պատժում գրքերը, գողանում է գիրքը եւ չի հասնում գյուղից դուրս, կա ոտը բռնվում են, չի կարողանում քալի չոքեչոք հետ է բերում, մատաղներ անում, նոր կարողանում է ապակինվել։ Որոշ դեպքերում կարող ենք ասել, որ այդ սուրբ գրքերը, այժմյան սուրբ գրքերը ժամանակին գուցեև պաշտամունքային չեն եղել, այսինքն նրանք պաշտամունքային են դարձել արդեն տեղում խորթային տարիներին, երբ որ երազող միջոցով նա հայտնել է իր զորությունը, հա։ Իսկ ինչ վերաբերում է հայտնիներից, կարող ենք մի քանի հատ ասել, հա, օրինակ Ջավախքի ծուղրուտ գյուղում գտնվող հրաշագործ մեծ համբավ վայելող ավետարաններից մեկը, հա, ծուղրուտի հանրահայտ ավետարանը, կամ Պարսկաստանի Փերիա գավառի Շուրիշկան գյուղից բերված էլի շատ հանրահայտ եւ համբավավոր Շուրիշկանի ավետարանը, կամ նույն Պարսկաստանի Բուրվարի գավառի Գովս գյուղից բերած Թոխմանուկ ավետարանը եւ այլն։ Ծուղրուտին ինչպես ասացի գտնվում է գյուղում, բայց Շուրիշկանի ավետարանը այժմ Մատենադարանում է, իսկ Թոխմանուկը Մայրաթորի Մատենադարանում է գտնվում։ Շուրիշկան լուսի փաթախտա, սուրբ ճառագայթ ամեն վախտա, զորությունը չարին հաղթա, շուրիշկանանց ավետարան։ Զորավար հանճար արեգակ, լուսապայծառ ամեն տեսակ, զորքերդ բարի հրեշտակ, շուրիշկանանց ավետարան։ Հրեշտակ են քո զորքերդ, լուս է պայծառ սուրբ պատկերդ, դանա մարգարիտ ակերդ, շուրիշկանանց ավետարան։ Ակերդ դանա մարգարիտ, նվիրված են սուրբ պատկերիտ, շուտով կբժշկեն գերիտ, շուրիշկանանց ավետարան։ Գերի փրկող մուրատատուր, ուխտավոր կգա միշտ բյուրե բյուր, վերստիցն է աստվածատուր, շուրիշկանանց ավետարան։ Քո շնոր աստուծանից է, չորս գլուխ ավետարանից է, սուրբ հայրապետ զորականից, շուրիշկանանց ավետարան։ Սուրբ Բարսեղ Կեսարիայից հանճար լույս էր բազմազգահից, ավետիս ողջունեց հայից, շուրիշկանաց ավետարան։ Հայեր ամենիտ օգնական, աղաչում են երկու բերան, Հովանես Օղլիս անարժան, շուրիշկանանց ավետարան։ Սուրբ սիրուն ոտքը համբուրեմ, շուրիշկանանց ավետարան, բարձրանամ աչը համբուրեմ, շուրիշկանանց ավետարան։ Ուխտավորդ բոլոր աշխարի, աստողես ամեն գերի, դու հերու ես զորքդ մոտիկ, շուրիշկանանց ավետարան։ Բարսեղ Կեսարացի մասին աղաչում եմ Քրիստոսին, Հակոբի որդի Մուրասին, փրկե Սուրբ Բարսեղ ավետարան։ Քանի որ խոսեցիք Մատենադարանների մասին եւ Երևանի եւ Էջմիածնի, կպատմեք մի քիչ ավելի մանրամասն այնտեղ պահվող նաեւ այլ պաշտամունքային ձեռագրերի մասին։ Մենք չենք կարող ասել, որ Մատենադարանի գրքերը, ձեռագրերը պաշտամունքային են, որովհետեւ պաշտամունքային են այն գրքերը, որոնք ունեն պաշտամունք, ծեսեր, ուխտագնացություններ, ինչ-որ զորություններ, հա, ժամանակին այդ գրքերից որոշները եղել են պաշտամունքային, բայց ամբողջ խնդիրն այն է, որ երբ որ գիրքը, ձեռագիրը բերվում է Մատենադարան,
կապ չունի դա Էջմիածնի մատենադրանն է, թե Մեսրոպ Մաշտոցի անվան մատենադրանն է, նա կորցնում է իր անունը և ձեռք է բերում թվա համար։ Այսինքն հոգևոր դաշտից գիրքը բերվում է նյութական, առարկայական դաշտ։ Դա մի պարզ պատճառով, որովհետև մատենադարանները դրանք պաշտամունքային կառույցներ չեն, դրանք գիտաթանգարանային կառույցներ են և իրենց գործառույթը լրիվ այլ է։ Նրանց ամենակարևոր գործառույթը գրքի խնամքն է, պահպանումն է և ուսումնասիրությունն է։ Բայց լինում են որոշ բացառություններ, օրինակ քիչ առաջ որ հիշատակի մատենադարանում պահվող Շուրիշկանի հանրահայտ ավետարանը օգտագործում է նաև որպես պաշտամունքային առարկա, այսինքն որոշ օրերին, որոշ տոներին այդ գիրքը հանվում է և տարվում է որևէ եկեղեցի, օրինակ շատ հաճախ Մողոնոս Սուրբ Գևորգ եկեղեցին, և ժողովուրդը կարող է գալ ուխտագնացության, հա։ Նույնը վերաբերվում է Մայրաթոռի մատենադարանում պահվող Թուխմանուկ ավետարանին, որը նույնպես ունի իր օրը, օգոստոսի վերջի կիրակին, և էլի մարդիկ կարող են գալ և իրանց ուխտը մատուցել գրքին։ Ինչպես ասեցի, մատենադարանների գործառույթը մի քիչ այլ է, և օրինակ մեր մեծագույն գիտնականներից մեկը, Գարեգին Կաթողիկոս Հովսեփյանը, ինքն էր ժամանակին Հայաստանի գյուղերում, հատկապես Արցախից, բերել մի շարք ավետարաններ, որպեսի փրկի կորստից, որովհետև գիտեք վիճակը ինչ էր, և մեր թշնամիները շատ լավ գիտեին, թե գիրքը մեր համար ինչ նշանակություն ունի։ Ամենաառաջի վտանգվածների թվում հենց Սուրբ գրքերն էին։ Պարոն Հովանիսյան, այսպիսի մի հարց եմ ուզում տալ, ամենասկզբում դեռ ինչպես է ստացվել, որ գրքերը, Սուրբ գրքերը, ավետարանները հանձնվել են կամ դարձել են անհատների սեփականություն։ Ձեռագրեր եմ, դրանք շատ թանկ հաճույք են, հատկապես պարտկերազարդ շքեղ ձեռագրեր, օրինակ Կիլիկիայի ձեռագրեր, և բնականաբար սովորական մարդիկ, սովորական գյուղացիները չէին կարող ունենային այդպիսի գրքեր։ Այդ մեր օրերում է, որ տպաքանակով տվում է և բոլորը տանում ունեն։ Այդ գրքերը պատվիրել են թագավորները, իշխանները, հա, հարուստ վաճառականները, առևտրականները, հա։ Այդ գրքերից շատ-շատերը բնականաբար գրվել են եկեղեցիների, հոգևորականների պետքերի համար, որպեսի ընթերցվեն, հա, ծիսակատարությունների ժամանակ։ Այսինքն ոչ ոք չի գրվել հատուկ գյուղացի մարդկանց համար։ Եվ բնականաբար այդ գրքերը մեծ մասամբ պահվել են կամ իշխանական թագավորական գրադարաններում, կամ եկեղեցիների մատենադարաններում, հա։ Ժողովուրդը այդ գրքերը ձեռք է բերել եղեռնի, կոտորածների, դժբախտությունների ժամանակ, երբ որ թշնամին հարձակվել է, առաջի փրկվող առարկաների մեջ պետք է լինեին սրբությունները, և ժողովուրդը ուղղակի մտել է եկեղեցի և փրկելու նպատակով վերցրել իրար հետ այդ սրբազան իրերը, գրքերը, խաչերը, շուշպաները, բերելով արևելյան Հայաստան, ապահով տեղերելում, հանձնելում, տանեն, կամ դնում էին եկեղեցիներում, հիշելով այն, որ ժամանակին այդպես է եղել, կամ արդեն իրանց տանը ինչ-որ մի գաղտնի անկյունում պահում էին, իսկ հետո արդեն, երբ որ հետո սկսեց Սովետական Միությունը, երբ որ արդեն լրիվ ուրիշ պատճառներով կարող էին այդ գրքերը վերացվել, ապա ժողովուրդը արդեն էլ չտվեց ոչ ոքին և պահեց երբեմն կյանքի գնով, և այդպես դարձավ իրան սեփականությունը։ Բացի դրանից, որոշ գրքեր հենց հոգևորականները, երբ որ փախնում էին, հա, կոտորածների բանի ժամանակ, իրանք իրանց հետ բնականաբար վերում են իրանց օգտագործման համար գրքերը, և դրանք նույնպես ժամանակի ընթացքում դառնում էին Սուրբ պաշտամունքային գրքեր։ Ժամանակին գրքերի մեծ մասը, եթե պատվիրված չէր թագավորի կամ իշխանի կողմից, չնայած կարող էր պատվիրված լինել էլ իշխանի կամ թագավորի կողմից, ու էլի տրվեր եկեղեցում, դրված էին լինում եկեղեցիներում։ Օրինակ Երևանի շատ հայտնի Զորավոր Սուրբ Աստվածածին եկեղեցին, իր անվան սկզբի զորավոր անունը ստացել է այդտեղ պահվող զորավոր ավետարանի անունից։ Այդ Սուրբ զորավոր ավետարանը այժմ գտնվում է նույնպես Երևանի Մեսրոպ Մաշտոցի անվան մատենադարանում։ Շատ են խոսում ընդհանրապես ձեռագիր գրքերի մասին, շատ են գովում ձեռագիր գրքերը, և կարծես թե տպագիր գրքերը մնում են մի քիչ ստվերում։ Դրանք ինչ պատմական արժեք ունեն։ Մենք պետք է խոսանք ոչ թե առհասարակ տպագիրների մասին, այլ հնատիպների մասին։ Բնականաբար հնատիպների արժեքը ամենապարզ, ինչքան հին է տպագրության թվականը, այնքան իր արժեքը բարձրանում է որպես թանգարանային նմուշ։ Բայց բնականաբար դա շատ պարզունակ բացատրություն է։ Ինչպես և ձեռագրերում, հնատիպ գրքերը նույնպես ունեն հիշատակարաններ,
Բայց ի տարբերություն ձեռագիր գրքերի, որտեղ հիշատակարանները նույնպես ձեռագիր են, հնատիպ գրքերում կան երկու տեսակի հիշատակարաններ՝ տպագիր և ձեռագիր։ Օրինակ տպագիր ձեռագրի հիշատակարանի արժեքը ասել համար բավական է հիշատակել Հակոբին, հա, որը առաջի անգամ հիշատակարանի ցանկի մանում Հակոբի մասին, որը հետագայում ավելի հայտնի է լինելու որպես Հակոբ մեղապար, որը գրքերի տպագրությունը ձեռնարկել Վենետիկում և առաջի հայրեն տպագիր գրքերի հեղինակն է։ Այսինքն մենք այդ մասին իմանում ենք տպագիր գրքի հիշատակարանից։ Պատմական մեծագույն արժեքը արդեն ինքնին պարզ է։ Տպագիր գրքերի հիշատակարանների պատմական արժեքների մասին գիրք ունի գրած Ամերիկայի հայոց թեմի գիտական հարցերով պատասխանատու Նորայր Պողոսյանը, որտեղ նա շատ հմուտ կերպով ներկայացնում է այդ ամբողջ արժեքները, բաժանելով, դասակարգելով հիշատակարանների տեսակները, հա։ Մենք կարող ենք ասել, որ հնատիպ գրքերի տպագիր հիշատակարանները մոտավորապես նույն իմաստ ունեն, ոնց որ հիմա, որտեղ հրատարակչի անունն է, հրատարակության տունը, այսպես ասած, հա, ինչ նպատակներով է հրատարակվել, դա տպագիր հիշատակարանը թողնում է հրատարակիչը, թարգմանիչը, իսկ ձեռագիր հիշատակարանները, հնատիպ գրքերի ձեռագիր հիշատակարանները, արդեն լրիվ ուրիշ են, դրանք արդեն գրում են գիրքը ձեռք բերողները, ինչ նպատակով են ձեռք բերել, ում են նվիրել, կամ ով է իրենց նվիրել, փրկել են, գնել են, այդ ամենիշն է ներկայացնում, և բնականաբար երկու տեսակն էլ ձեռագրերի նման մեծ արժեք կարող են ներկայացնել, օրինակ նույնպես լեզվամտածողությունը հասկանալու, հա, գրապարից դեպի աշխարհաբար անցումները, միջին հայերենի կազմությունները, նույնպես էլի պատմական և աշխարհագրական արժեք կարող են իրանցից ներկայացնել, բացի հիշատակարաններից, օրինակ էֆիմերտների դեպքում, մենք կարող ենք ասել, որ ձեռագիր էֆիմերտները, որը նույնպես կան, ճիշտ է շատ քիչ, նրանք հիմնված են հենց տպագիր էֆիմերտների վրա, այսինքն սկզբից տպագրերն են հայտնի, և այդ էֆիմերտների մեջ կան բազմաթիվ եվրոպական ներմուծություններ, որոնք զուտ հայկական չեն, և հենց այդ տպագրի միջոցով ժողովուրդը արտագրելով դրանք և տարածվելով ժողովրդի մեջ, նա ստանում է արդեն ժողովրդական օգտագործություն։ Պարոն Հովանեսյան, կպատմեք ձեր նշած հռչակավոր սուրբ գրքերից որևէ մեկի պատմությունը։ Սիրով, եկեք խոսենք Ծուղրութի հանրահայտ ավետարանի մասին։ Ծուղրութը դա մի գյուղ է, որ գտնվում է Ջավախքի Ախալցխայի շրջանում, և այնտեղ պահվում է Հովանես ավետարանը, որը հայտնի է որպես Ծուղրութի հանրահայտ ավետարանը։ Ի դեպ ասեմ, որ Ծուղրութում կան մի քանի սուրբ գրքեր, բայց ամենահռչակավորը սա է։ Այդ ձեռագիրը մեր ամենահանագույն պատկերազարդ ձեռագրերից մեկն է, գրված է 974 թվականին, ունի 365 էջ և լավ վիճակում պահպանված է։ Ուրեմն 1870-ական թվականներից այդ գիրքը արդեն հիշատակվում է որպես շատ հայտնի գիրք, և ըստ հիշատակության այդ գիրքը բերվել է Էրզրումի մոտի Սպերի Սուրբ Կարապետ վանքից, Կարինի Կարապետ եպիսկոպոսի ձեռամբ։ Եվ այնտեղ հավելվում է, որ գաղթի ժամանակ այս ավետարանը Էրզրումի Իլիջա գյուղից բերվել է Սապունջանների ընտանիքը։ Այսինքն մենք կարող ենք հետևություն անել, որ Էրզրումի գաղթականությունը գաղթել է Կարապետ եպիսկոպոսի գլխավորությամբ, ապա այդ աղբյուրը նաև Կարապետ եպիսկոպոսի անունն է մեջը մցրել։ Բերված իսկ օրվանից այդ գիրքը շատ-շատ մեծ համբավ է ձեռք բերում, և շատ մարդիկ են ուզում տեսնել այդ գիրքը։ Օրինակ Ղևոն Դալիշյանը մի քանի անգամ պատվիրում է, խնդրում է, որ իրան այդ գրքի նկարները ուղարկեն։ Կոմսուի Ուվարովան, որ այդ ժամանակ Ռուսաստանի կայսրության հնագիտության ընկերության նախագահն է, նույնպես գալիս է և անձամբ նկարում տեսնում է, հա, այդ ամենը։ Գիրքը, երբ որ բերվում է, պահվում է Ծուղրութի Սուրբ Սիոն եկեղեցիում, սկզբնական շրջանում։ Ավետարանի առաջին մասնագիտական ուսումնասիրությունը հրապարակել է Գարեգին Կաթողիկոս Հովսեփյանը։ Այդ գրքի մասին 2006 թվականին առանձին մենագրություն է գրել արվեստաբան Նիկոլայ Քոթանջյանը, իհարկե ոչ ազգագրական առումով, այլ զուտ իր գրքի ձեռագրերի քննությունը, արվեստը ներկայացնելու մասին։ Այդ գիրքը այնքան մեծ սրբություն է ծուղրութիների համար, որ նրանք այդ գիրքը ոչ մի պայմանով գյուղից չեն թողում անեն։ Օրինակ կան տվյալներ, որ 1930 թվականին, 1936 թվականին, հա, Կաթողիկոսի
տեղականն է փորձել բերել, Ստեփան Լիսիցյանն է փորձել բերել, Կարո Ղաֆադարյանն է փորձել բերել։ Ինչելես Կարո Ղաֆադարյան ծնունդով հենց ուղղեցուցի է։ Բայց ինչպես հաղորդում են թերթերը, գյուղի կանայք դագանակներով եւ քարերով հելել են այդ մարդկանց դեմ եւ արգելել են, որ գիրքը գյուղից դուրս հանեն։ Ավետարանը պահվում է Սապունջաների տան մի առանձին սենյակում, որը հատուկ հատկացված է այդ ավետարանին, պահարանի մեջ, որտեղ դրված է նաև Մատյան, որտեղ գրանցված են այն մարդիկ, որոնք այցելել են։ Եվ այդ մարդկանց մեջ Ավետիք Իսահակյանը, Սերո Խանզադյանը, Սիլվա Կապուտիկյանը, նույն Կարո Ղաֆադարյանը եւ այլք։ Ըստ որոշ տեղեկությունների, ամեն տարի Քրիստոսի մկրտության օրը, այսինքն Սուրբ Ծնունդի օրը, գրքի ուխտի օրն է։ Այսինքն գյուղացիները հավաքվում են տանը գրքի մոտ եւ ընթերցվում են այդ համապատասխան հատվածները, հա, մկրտության։ Իսկ ինչի է գիրքը կոչվում Հովանես ավետարան, հա։ Ուրեմն Հովանեսը Էրզրումից գաղթելու ժամանակ տոհմի ավակն է եղել։ Բայց այնտեղ որ տոհմի ավակն է եղել, նա եղել է երեց, այսինքն հոգևորական։ Ամենայն հավանականությամբ իր գիրքն է եղել կամ ինքը եղել է Սպերի Սուրբ Կարապետ Վանքի հետ կապված հոգևորական, որը բնականաբար առաջինը պետք է փրկեր այդ գիրքը։ Եվ պատմում են, որ գաղթի ճանապային արփան անցնելիս գիրքը ընկել է ջուրը, գետը։ Արփան վարար գետը եւ գիրքը տանելու էր եւ նրա կինը Անախաս մամը կյանքի գնով նետվել է ջուրը եւ կարողացել է գիրքը դուրս բերել, փրկել։ Եվ պահում են հիմա իրանց տանը, որը արդեն թորնուհին է խնամում, ըստ Անախաս մամի կտակի այդ գիրքը ոչ մի դեպքում չի կարելի դուրս բերել գյուղից, նույնիսկ հանձնելով թանգարան։ Ուրեմն գյուղացիները համարում են ոչ միայն ծողրութի գյուղացիները, այլ շրջակա գյուղի գյուղացիները համարում են, որ իրանց ամենամեծ պահապանն է այդ գիրքը, եւ իրանք մնում են այդտեղ գրքի համար։ Եթե գիրքը տարվի, ապա իրանց մեծ փորձանքներ է սպասվում։ Եվ եթե ինչ որ պատճառներով պետք է գիրքը դուրս բերի, այսինքն ինչ որ արտառոց դեպք է եղել կամ ինչ որ մեծ տոնակատարություն, ապա գիրքը տնից իր սենյակից դուրս բերելու համար պետք է բոլոր գյուղացիների համաձայնությունը։ Իսկ եղել է, որ Սուրբ գրքերին երգեր նվիրեն։ Այո, բավական տարածված երևույթ է։ Այդ երգերը հիմնականում աշուղական են կամ ուխտավորների երգերն են։ Օրինակ կարող ենք ասել, որ Շուրիշկանի ավետարանը ունի բազմաթիվ երգեր իրեն նվիրված, որոնցից մի երգում, օրինակ, նա ներկայանում է որպես Սուրբ Ճառագող եւ Լուսատու հզոր մի գիրք, որը չարխափան է եւ չարահալած է, որ հեշտակները նրա զորքերն են, այն բժշկող է, մուրազատու է, հայերի օգնականն է, այն անքան հզոր է, քանի որ նրա ուժը Աստծուց է եւ Սուրբ Հայրապետ զորակցից։ Սուրբ Հայրապետը դա Բարսեղ Կեսարացին է, քանի որ գրքի իսկական անունը, այսինքն տեղում, եղել է Սուրբ Բարսեղ Կեսարացի։ Հետագայում որ բերվել է Մատենադարան, բնակավայրի անունով կոչվել է Շուրիշկանի ավետարան։ Բայց Փերիայում ինքը հայտներ որպես Բարսեղ Կեսարաց, եւ այդ զորականը, որը երկում հիշատակվում է, դա հենց այդ Բարսեղ Կեսարացին է։ Այս երգի հեղինակը Հովանես Օղլի աշուղն է։ Մեկ այլ երգ, որի հեղինակը Սիմոն Օղլին է, Շուրիշկանի ավետարանը ներկայացում է ավելի հզոր, քան Ղուրանը, Թալմուդը եւ Զաբուրը։ Զաբուրը դա էլի է իսլամական սուրբ գիրք է, որը Ալլահը ուղարկել է Դավիթ Մարգարեին։ Նրան ուխտեր են գնում հայ ու թուրք, նրան մատաղներ են անում գառներ, ոսկիներով եւ լույսերով է զարդարված եւ երկնքից է Աստծո կողմից ուղարկված, որպեսի հալածի սատանաներին։ Շուրիշկանի մասին մեկ այլ երգ հորինել է Կին աշուղ, Մուրասա անունով, որը հիվանդության ժամանակ ուխտի է գնացել Շուրիշկանին, ապաքինվել է եւ դրա համար ձոն է գրել նվիրված իրան։ Շատ հայտնի էր Գովս գյուղի Թուխմանուկ ավետարանը, օրինակ, որը նույնպես տաղարում ներկայանում է որպես բժշկող եւ մուրազատու։ Այդ մասին ավետարանի վերջի հիշատակագրություններում կան մի քանի ձոներ, որոնցից մեկ եղանակ Միքայել Տեր Գրիգորյանն է։ Փերիա Գավառի վերին խոյգան գյուղում հայտնել մեկ այլ հզոր ավետարան, ծաղիկ ավետարանը, որի մասին երկունի Խաչատուր Քեշիշ Օղլին, որը նույնպես բժշկող է, մուրազատու է, ամենայն չարին հաղթող է։ Շահ թակավորից դու զորեղ, նստած ես ատենին ահեղ, ախտավորած դու արադեղ, գա Սուրբ ծաղիկ ավետարան։ Ճար խնդրեմ քեզ մեզ օգնություն, դուր աշխարհիս խաղաղություն, հերավորած հաջողություն, յա Սուրբ ծաղիկ ավետարան։ Լեր մեզ Փարիսպ, սուր երկսայրի, հաղթող ես դու ամեն չարի, ընդունեն չոր կողմ աշխարի, ձայն Սուրբ ծաղիկ ավետարան։ Ձայնի ողբալով գոչեմ քեզ,
հիմար եմ, աղաչում եմ քեզ, մեղավոր եմ, կանչում եմ քեզ, լվա Սուրբ Ծաղիկ Ավետարան, լվա մեզ ամեն աղբ ու գոզեն, փրկյա մեզ նենգավոր խոզեն, հեռու պահիր նրա թոզեն, չգա Սուրբ Ծաղիկ Ավետարան, ման գալիս աշխարհիս վրա, չար սատանեն չարի վերա, գլուխը դիր քարի վերա, ջան Սուրբ Ծաղիկ Ավետարան, ջարդի են չար սատանեքին, չհալածեն քրիստոնեքին, չխափանեն Սուրբ օրենքին, տա Սուրբ Ծաղիկ Ավետարան, տա մեզ հաջողում բարի, զորությունով չարն խավարի, Սուրբ լուսից են լուսավորի, նմա Սուրբ Ծաղիկ Ավետարան, նման հիվանդ ու անկյալի, դարձ մեղա ասա սխղճալի, ղուլ խաչատուր քեշի շողլի, տա Սուրբ Ծաղիկ Ավետարան։ Դուք նաև նշեցիք, որ խորհրդային տարիները այդքան էլ բարենպաստ տարիներ չէին այս գրքերի համար, ինչպես են մարդիկ պահպանել դրանք և արդյոք մեծ են մեր կորուստները։ Տարբեր ջարդերի, կոտորածների և հատկապես եղեռնի ժամանակ շատ մարդիկ կյանքի գնով այդ Սուրբ գրքերը բերում էին իրենց հետ։ Եվ թվում էր, թե արդեն հասան, պատերազմը վերջացավ և այդ գրքերը արդեն պահպանված են, բայց խորհրդային իշխանությունը սկսելով իր կրոնահալած քաղաքականությունը բնականաբար չէր կարող հանդուրժել և որպեսի մարդիկ տան ունենային Սուրբ գրքեր։ Եվ սկզբի շրջանում նրանք նույնիսկ այնքան դաժան էին և այնքան տգետ, որ այդ գրքերը վերցնային ժողովրդից և հանձնային մատենադարան, որ կար վաղուց արդեն, այլ նրանք այդ գրքերը պարզապես գերադասում են ոչնչացնել։ Եվ ժողովուրդը բնականաբար կյանքի գնով այդպիսի դժվարություններով այդ գրքերը բերելով չէր պատրաստվում հանգիստ վերցնել և հանձնել նրանց, որպեսզի նրանք վառեին այդ գրքերը։ Հատկապես այն գրքերը, որոնք փոքր էին, պահում էին մարմնի վրա, պահում էին ներքնակի տակ, որտեղ իրանք քնում էին, թաղում էին հողում, որոշ դեպքերում նույնիսկ կարող են թաղել գերեզմաններում, մտցնում էին ինչ-որ ապահով մի արկղի ինչ-որ բանի մեջ, գցում էին գետը, լիճը, որպեսզի այնտեղ մնա և հետո երբ որ հանդարտվի հանեն։ Եվ շատ տարածված էր դավաճանությունները, գյուղի մարդիկ հանձնում էին այսինչ տեղը, որ այսինչ տունը ունի, և բնականաբար եթե մարդիկ չտային, շատ դեպքերում մարդիկ չէին տալիս, և իրանց աքսոր էր սպասում, ջարդ էր սպասում, ջարդացելով, այսինքն ծեծ ու ջարդ էր սպասում, հա, կարողա նույնիսկ գնդակահարեին դրա համար, համարելով իրանց խորհրդային միության թշնամի, հատկապես հոգևորականների հալածանքը, երբ որ սկսես, բնականաբար իրանց պատկանող գրքերն են նույնպես պետք է հալածվեին։ Շատ կան պատմություններ, որ 30-ական թվականներին ամենադաժան տարիներին, օրինակ Շիրակում 7 վերքը, որը հազվադեպ գործող եկեղեցիներից մեկն է դեռևս, քահանաները գալիս էին և խնդրում էին, որ գրքերը տան իրենց, որ իրենք տանեն 7 վերքում պահեն, որ հետո գրքերը չոչնչացվեն, հա, և մարդիկ տալիս էին, այլ ելք չունենալով, բայց հետագայում ես պատմեմ, որ հետքը կորցնում են դրանից հետո։ Այսինքն չգիտեն, թե 7 վերքից հետո ինչ են եղել այդ գրքերը։ Որոշները բնականաբար հասել են Էջմիածին կամ Մատենադարան, իսկ որոշները ամենայն հավանականությամբ ոչնչացվել են։ Կարային նաև լինեն, ինչի՞ չէ, Սովետական միությունն էլ կարար հանգիստ վաճառել այդ գրքերը, հա, արտասահման, մանավանդ երբ որ պատերազմ սկսեց և իրանք կարիք ունեին զենքի և այլն, հա։ Այնպես որ ասել, թե ինչքան են մեր կորուստները, իհարկե շատ-շատ են մեր կորուստները։ Այսօր թվում է, թե որ չկա էլ Սովետական միություն, չկան էլ ջարդեր, հա, գրքերը պետք է ապահով լինեն, բայց նույնպես էլի գրքերը ապահով չեն, որովհետև այսօր էլ շատ են հաճախացել գողերը։ Եվ այդ գողերը շատ դեպքերում ոչ մի բանի առաջ չեն կանգնում։ Մենք շատ պատմություններ ունենք, մինչև անցած տարի նույնիսկ այն այդ պատմությունները, որ գողացվել է գիրքը։ Իսկ գողանալուց հետո ինչ է լինում այդ գրքի հետ, էլի ոչ ոք ժամանակ չգիտի, որովհետև ոստիկանություն բնականաբար դիմում են եւ այլն, բայց ինձ հայտնի չի դեպք, որ ոստիկանությունը որևիցե մեկին բռնել է եւ դատել է գրքը գողանալու համար։ Չնայած կան դեպքեր, երբ որ հրաշալի կերպով, ինչ-ինչ պատճառներով գիրքը վերադարձել է, կան այդպիսի դեպքեր։ Պարոն Հովանեսյան, եւ վերջում կուզեի պատմեիք, թե արդյոք հիմա մեր օրերում արվում են ուսումնասիրություններ, հետազոտություններ, ցուցակագրումներ, թե ժողովրդի մեջ անհատական տներում ինչ գրքեր կան։
Es kann Informatia Ureses Hortum, sag Ambosche Gerkeritz, Jeschemwärtsche. Schattere kam, wo mehr da stein, hat also Tunnel in Tatskumen Arvel, mehr Humbe, wo die Gitakahe Kaune Lilith Simoniane, Gallus Gurbenkian Himnadrami, Finanzakan Ajaxiam, Jev Hastan Hanapetian Gitunnel als Gain Akademie, Nagitusian, was Gagusian Institut, Ojanda Kutiam, mehr Humbe, Ambosche Hastani Tarazkov, hat also Tunnel, Irakanas, Nusur Gerkeri Massin, I think ein Mensch zu Zaka Grumeng. Լուսանկարում ենք ազգագրական, գեղարվեստական, աստվածաբանական առումներով ուսումնասիրում ենք այդ գրքերը եւ հետագայում հրատարակելու ենք եւ կայքի միջոցով եւ գրքերի միջոցով հետազոտությունը ոչ միայն մենք ենք անում նաեւ ուրիշ ազգագրագետներ անհատները նույնպես հետազոտություններ անում են իհարկե Շնորհակալություն պարոն Հովանիսյան Սիրելի ունկնդիրներ, եթե դուք գիտեք պատմություններ պաշտամունքային գրքերի մասին կամ ունեք տոհմական պաշտամունքային գրքեր, ապա կարող եք կապվել մեզ հետ նշված էլեկտրոնային հասցեի միջոցով։ Շնորհակալություն։